հարչինությունը, ներքևի հարկի մուտքը, այս ներքևի ցա, թանգարանը պլանավորել են կառուցել։ Վերևի երկու ստեղի են հին բաներից մնացել այդպես։ Մի քանի հին սարքավորումներ այդպես արտադրանք բանը շշալուց հետո։ Հին տեսքով մի քանի բան այդպես ունենք դիտակներով նման բաներ։ Ոնց հա ցուցանիշներ 23-ին քանի շիշ 23 թվականին 3,700,000 շիշ արտադրանք տեսանք։ Գործարանը որ գնել ենք 2006 թվականին 120,000 անցած ամիս 900 տուրիստ։ Իսկ ազատների մեջ իրականը ուղում էր նեգոցիացնել փորձերը տեսնենք հա սրան այս ծրագրերով կառավարության ազատ իզինգի ծրագրով լավ ծրագիրա գոհեք շատ ապաստներ իսկ նոր արտադրանքներ ստանում եք թե ձերի վրա եք միարկը միշտ նոր նկատրեն նոր գինիներ նոր գինիներ անպայման որտեվ ձեր սեգմենտը թեզ լայնած ունեմ որ նաև լայնան ու դա լավ որտեվ ամբողջ ճաշակի սրանց մեջ փրփրուն գինի ենք մենք պատրաստում բարձր ճնշման դիմացով սարքավորումներ 10 բար ճնշման ենք անում արդյունքը ընկերությունը օգտվել է 95-ի աջակցության դրամից եւ ինքնին նպատակով դրամադրվող հարկերի սուբսիդավորման դրամի Իզինգի ծրագրով 1923 թվականներին ներգրավել է 740 միլիոն դրամի կարգի գումար, սուբսիդավորումը կազմել է 185 միլիոն դրամ։ Իսկ ուղղությունների նպատակով 1923 թվականներին 5.3 միլիարդ է կազմել գումարը, որից 23 թվականին 1.8 միլիարդ։ Բացի այդ, օգտվել են պետական երաշխիքից 23 թվականին 900 միլիոն դրամի, ինչպես նաև 250 միլիոն դրամ մտերումների ծրագրով դրամադրվել է 10,000-ից ավել յուրաքանչյուր 5,000 տոննա աղի մտերման համար։ Հիմա այս տարի մտերման, ինչքան եք մտերում ընդհանրապես։ Մոտ անցած տարի 15,000 տոննա մտերել ենք։ Այս տարի նույնպես պլանավորում ենք մոտ 2 միլիարդի մտերում կազմակերպել մենակ դեպի խաղողի մասին։ Տարեկան մոտ մի 600 միլիոնի կարգել պահածոների համար։ մտերման համար ինչ արտադրություն չեն ունենում պահածոներից ուրեմն արտադրում են կոմպոտներ, հյութեր, բանջարեղենային պահածոներ, մուրաբաներ, բավականին մեծ տեսականի ունեն։ Շատ է, ինչքան աշխատող կա գործարանում։ Այստեղ Իջևանում 160-ը եւ Արմավիրի մարզում մոտ 100-ը այնտեղ եւ Երևանի վարչականը 50-ը Երևան։ Մոտ 360 արտադրական սեզոնային ծառայություն։ Մշտական 3 տարվա մեջ 1 միլիարդի կարգի դեր շինարարությանը։ Սրանք իտալական գծեր են։ Փորձում ենք, քննում ենք այլ շուկաներ, մասնակցում ենք միջազգային ցուցահանդեսների։ Պետության շնորհիվ նաև այդ հնարավորությունները հիմնարկված, որ հիմնադրամներ մեծ աշխատանք է կատարում ուղղությամբ։ Արդեն քանի տարի մենք օգտվում ենք հիմնադրամի ձեռած հնարավորությունից։ Ստեղ մեր հուշերի անցար թողելով հենց ավանդույթ ունենք։ Այս տակառը պատրաստել ենք, որ դուք ստորագրեք 1975 թվականի գինի այս տակառի մեջ կուզենային այն տարիքի գինի ստորագրել։ Շնորհակալ եմ։
շնորհակալություն։ Կոնյակի սպիրտեկտորում ստեղ։ Այո։ Սպիտակ գինի, սպիտակ հավոս տանում ենք սպիտակ գինի, սպիտակ գինի թորում ենք, ստանում ենք կոնյակի սպիրտեկտորում։ Սա ամենթա տենտ է։ Հա, սկզբից միակ գինի հետ թորում ենք, ստանում ենք 30 գրադուս, հետո արդեն կրկնակի թորում ենք։ Մրգային օղիներն էլ եք ստեղ։ Մրգային օղիներն էլ եք ստեղ։ Ամբողջ է սարտադրամասում։ Ես